ադրբեջանցիները, գործի դնելով դիվանագիտությունը իր տարբեր երանգավորումներով, խավիարի բոլոր գույներով, կարողանում են անել այնպես, որ սրվածություն, լարվածություն ավելացնեն հայ-ռուսական հարաբերությունների տարբեր վայրիվերումների ընթացքում, ունենալով իրականում ռուսների նկատմամբ առնվազն մեկդարյա ձևավորված թշնամական վերաբերմունք։ Նույն կերպ հայերին եւ վրացիներին մեղադրելով ռուսներին ուղարկված, Կենտկոմին ուղարկված նամակներում, թե ինչու եք դուք Հայաստանին եւ Վրաստանին վստահում ավելին, քան Ադրբեջանին, ինչու եք դուք Հայաստանում շաքարի գործարան կառուցում, ինչու եք Վրաստանում ծծումբի մշակում գործարաններ կառուցում, ինչու եք Հայաստանին եւ Վրաստանին թույլ տալիս ունենալ զինված ուժեր, իսկ Ադրբեջանին ոչ, ինչու եք Ադրբեջանին, որը համարվում է երեք պետություններից մեկը Հարավկովկասյան տարածաշրջանի խորհրդային այս երեք պետություններից մեկին, ինչու խորհրդայնացման տասնամյակի առնչությամբ, երբ 10,000 ռուբլի եք հատկացնում, ինչու Ադրբեջանին տալիս եք ընդամենը 1000 ռուբլի։ Չէ՞ որ Ադրբեջանը եւ ադրբեջանցիները մշակութային առումով, կուլտուրապես, եթե ուղիղ մեջբերեմ, ցածր են կանգնած հայերից եւ վրացիներից։ Սա իրենց ինքնախոստովանականն է։